Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միջնորդ հանդիսացող ՀՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարները վերահաստատում են խնդրի լուծման հիմնական սկզբունքները՝ ուժի և դրաս պարնալիքի չկիրառում, տարածքային ամբողջականություն և ժողովուրդների իրավահավասարություն ու ինքնորոշում։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, Միացյալ Նահանգների պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը և Ֆրանսիայի մշտական ներկայացուցիչ Վերոնիկ Ռոժելականը այս մասին հայտարարել են ՀՀԿ նախարարի խորհրդի Վիեննայում կայացած հանդիպման արդյունքներով։ Մենք վերահաստատում ենք մեր միասնական հանձնառությունն այս հակամարտության խաղաղ բանակցային կարգավորման հարցում, որպես տարածաշրջանի ժողովուրդներին իրապես հաշտեցնելու միակ ճանապարհ, հայտարարել են Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի դիվանագիտական գերատեսչությունների ղեկավարները և ողջունել հոկտեմբերի 16-ին Ժնևում Հայաստանի և Ադրբեջանի նախագահների միջև բարձր մակարդակի երկխոսության վերսկսումը։ Դիվանագետներն իրենց գոհունակությունն են արտահայտել ակտիվացած բանակցությունների կապակցությամբ, կոչանելով կողմերին կենտրոնացնել իրենց ջանքերը քաղաքական կարգավորման բովանդակային հարցերին փոխզիջումային լուծումներ տալու ուղղությամբ։ Լավրովը, Թիլերսոնը և Ռոժելականը հիշեցրել են 2016-ին Վիեննայում և Սանկտպետերբուրգում ձեռք բերված, սակայն այդպես էլ թղթին մնացած պայմանավորվածություններից մեկի մասին ՀՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գոյություն ունեցող գրասենյակի ընդլայնման հարցի, ինչի շուրջ Սարգսյանն ու Ալիևը իրենց համաձայնությունն էին տվել որպես շփման գծում լարվածության թուլացման հավելյալ միջոցի ձեռնարկում։ Վիեննայի և Սանկտպետերբուրգի գագաթնաժողովների ժամանակ ընդունված մյուս որոշումները ևս պետք է իրականացվեն, նաև ասված է հայտարարության մեջ։ Երեք արտգործնախարարները նաև ողջունում են հանգամանքը, որ կողմերն ընդունում են հայերի ու ադրբեջանցիների միջև շփումները վերականգնելու համանախագահների առաջարկները։ Նախարարները նաև իրենց աջակցությունն են հայտնում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ջանքերին ուղված անհետ կորած անձանց վերաբերյալ տեղեկատվության փոխանակմանը։ Մեր երկրները պատրաստ են սերտորեն աշխատել կողմերի հետ տևական և խաղաղ կարգավորման հասնելու համար։ Մենք հանձնարարել ենք համանախագահներին շարունակել իրենց միջնորդական ջանքերը առաջ մղելու կողմերի ներկայացված աշխատանքային առաջարկները, սակայն շեշտում ենք Ղարաբաղյան հակամարտությանը վերջ դնելու առաջնային պատասխանատվությունը Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների վրա է, հայտարարում են Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, ԱՄՆ պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը և Ֆրանսիայի մշտական ներկայացուցիչ Վերոնիկ Ռոժելականը։